Գյուրջան կասկադ։ Ցանկացած համեմատություն մեរոկտին է։ Պարոն Վարչապետ, սովորաբար հեղափոխություններին հաջորդում է նոր սահմանադրություն, որի հիմնական օրենքը, այսպես ասենք, պայմանագիրն է հասարակության եւ պետության միջեւ։ Այ արդյոք նոր սահմանադրությունն աննաժեշտ է, այնինչի մասին որ խոսեցինք, այդ լեգիտիմությունը ապահովելու համար։ Գիտեք, նոր նոր սահ նախ եկեք արձանագրենք, որ հեղափոխությունից հետո էլ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշա հեղապահողությունից հետո էլ եւ 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո էլ եւ անկախ այս ամենից համադրության թեման Հայաստանի հարաբերությունում միշտ կենթանի եղել ամենա տարբեր առիթներով ոզում եմ հիշեցնել որ 18 թվականի հեղապահությունից հետո կային ձայներ կարծիքներ, որ պետք է փոխել համադրությունը եւ վերադառնալ կառավարման քիսանախագահական համագործքին։ Ես այդ գաղափարը չէի կիսում։ Պատերազմից հետո էլի այդ գաղափարը հնչեց, որ այ եթե մենք ունենայինք քիսանախագահական համագործք, գուցե թե ամեն ինչ այսպես չստացվեց։ Եթե անկեղծ ասեմ, Ա, հենց անմիջապես այդ պատերազմական շրջանում ես էլ եի մտածում որ գուցե այդ փաստարկները ճիշտ են եւ գուցե ես ինքս էլ թերագնատել եմ այդ հանգամանքը որովհետեւ մեր գործող համայնդությամբ գերագույն հրամանատար բանակ և այլն այդ հարաբերությունները երբ ինչպես է գործում եւ այդ ուղահայացի ուղահայացում էլ ճեղքեր կան <laughs> որոնք որոնք ակնհայտ որոնք նույնպես 44 ժամ պատերազմի ժամանակ իհարկե իրենց արտահետեցին իծույց դրեցին բայց ընդհանրապես ես վերջին շրջանում եւ հիմա շատ լայնորեն քննարկվում է խոսել եմ նոր համադրություն ունենալու անվտանգության մասի Եվ եթե ինձ հարցնեք ինչով է պայմանավորված նոր սահմանադրությունը, ես վերջին շրջանում ավելի շատ եմ խոսում հայերենիք պետություն այդ հասկացությունների հարաբերությունների <hans> մասին, շատ եմ խոսում պետական ինստիտուտների ը ամրացնելու անրաժերտության մասին եւ շատ եմ խոսում եւ շատ եմ խոսել եւ մեծ հաշվով նաեւ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի თავშահեղապահությունը նաեւ քաղաքացի պետություն հարաբերությունների մասին էր այդ քաղաքացի պետություն դեյուրե դեֆակտո սոցիալական աշխատանքային հարաբերությունների մասին եւ ես արձանագրում եմ միշտ եմ արձանագրել բայց իհարկե հետագայում է որ այդ դրա կարևորությունը կարևորության կարցոր, քա, քա, անցանում ինձ համար դարձել է ամբողջական մենք քաղաքացու եւ պետության միջեւ ճեղք ունենք ինչով է արտահայտվում այդ ճեղքը այդ ճեղքը արտահայտվում է իր լեգիտիմությամբ որովհետեւ հայաստանի հանրապետության սահմանադրությունը որը ընդունվել է 1995 թվականին եւ մի քանի անգամ փոփոխվել է էդ самоадրությունը երբեք չի ընդունվել այն պայմաններում եւ միջավայրում երբ հայաստանի հարապետյան քաղաքացին ինքը իրեն ասի ես գնացի քվյարեցի եւ ընդունեցի самоадրություն այսինքն ես գնացի եւ եւ արձանագրեցի իմ պայմանավորվածությունը մյուս քաղաքացիների եւ պետության հետ որ մենք իրար հետ հարաբերվում հա ենք այսպես եւ ապրում ենք եսպես։ Այսօր Ես շատ ներողություն եմ խնդրում։ Եվ, ու, Շատ երևույթներ կան, որոնք մենք ասում ենք, դե ասում ենք եւ վերլուծաբանները, մտաավորականները շատ հաճախ խոսում են այն մասին, որ դե մենք պետական ժողովուրդ չենք, մենք պետություն երկար ժամանակ պետություն չունեցած ժողովուրդ լինելով, մենք դեռ չենք դարձել պետական ժողովուրդ եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս խոսույթը կա Բայց եթե ես չեմ ուզում մտնել դրա mm -hmm. մանրամասների մեջ ասել այդպես է, թե այդպես չի, որովհետև ինչ որ արումով այդպես է, ինչ որ արումով այդպես չի, բայց ես ուրիշ բան եմ ուզում, մենք ֆիքսենք, որն էն կետը, որն էն պահը, երբ որ մենք ոչ պետական ժողովրդից վերենքացում պետական, պետական ժողովրդից։ ժորդ Այդ պահը համաձայն հարակվենը, երբ որ մարդը գնում է ինքը իր ազատ կամքով առանց հարկադրանքի, առանց կեղծիկների, առանց ընտրակեղծիկների, առանց մանիպուլյացիաների մարդը գնում է եւ ինքը зерքաբերում պայմանավորվածություն։ Գիտեք ինչ, ընդհանրապես ընթոնված է պայմանավորվածությունը ә, արձանագրել зерքսեղումով։ Հայաստանի քաղաքացու համար սահմանադրության օկտինքը վարկելու վա եւ երբ որ քվյատուփերը բացում ենք տեսնում ենք որ անարաժեշտ թվով քաղաքացիներ քվյարկել են դրա օկտին այդքան քաղաքացին ես քվյարկելով միաժամանակ ինչքան մարդա կոմ քվյարկել կամ նույնիսկ մասնակցելա դեմա քվյարկել ես միաժամանակ այդքան մարդու հետ ձեր կծխում եմ անում պայմանավորվածություն եմ ձերբերում ասում եմ մենք իրար հետ ապրում ենք էսպես ապրում ենք պետականորեն այդ այն դիծը որտեղ պետության ժողովուրդը ազգը ազգը դառնում է ժողովուրդ։ Ինչ տարբերություն ազգի եւ ժողովրդի միջեվ։ Որովհետեւ ազգը էթնիկ ընկալումնանի։ Իս ժողովուրդը պետականաց ժողովուրդը սահմանադիրն է։ եթնիկ, Եվ սրանով սրանով համանադրի սուբյեկտ է այսինքն։ Այո, ժողովուրդը համանադրի ստատուսը ես ճիշտ հասկացա, գործող համանադրության եւ համանադրության խութերն են մի գուցե որ պետություն եւ հասարակություն այդ ճեղքը լրացնելու այդ ճեղքը բուժելու խնդիրը հանդիսանում։ Գիտեք, համա այս առումով ոչ թե ընդհանրապես, այլ իմ ասածի առումով, այական չի ինչ է գրած համանադրության մեջ էս կոնտեքստում իհարկե եականն եյակ է ինչա գրածը, բայց էս կոնտեքստում եական չի ինչ է գրած համադրության մեջ։ Էական է թե ինչքանով այդ համադրությունը օրգանիկ կապ ունի ժողովրդի հետ։ Օրգանիկ կապը ժողովրդի հետ ոչ միայն արտահայտվում է, որ մենք պետք է քննարկենք, բոլոր նրբությունները հասկանանք, բոլոր ձևակերպումները անենք, ընդ որում համադրության տեքստը գիտեք ինքը մեծ mass-ը հավելի շատ մասնագիտական քննարկման ձևակերպումների խն, խնդիր է քաղաքական ուղենիշները սпасարկելու համար բայց գենետիկ կապը պետություն պետության հետ գենետիկ կապը ժողովրդի եւ գենետիկ կապը ձևավորվում է այն պայից երբ որ ժողովուրդը ընդունում է հաստատում է այդ պայմանը թե մենք պետություն առ, առ, առաջինը ինքը արձանագրում է որ ինքը այլևս պետական ժողովուրդ է եւ ինքը արձանագրում է որ այս պետության սահմաններում իրար հետ մենք հարաբերվում ենք այս կանոններով այսինքն ես ուզում եմ ասել որ ընդհանրապես համանոր համազգացություն ունենալու անրաժեշտությունը պայմանավորված է իմ ընկալմամբ եւ համոզմամբ այս գենետիկ կապը մեր ժողովրդի եւ մեր պետության հետ այդ ճղկը լրացնելու գենետիկ կապով որովհետեւ մեր հանրային ընկալումն այն է որ մեր ժողովուրդը երբեք չի գնացել եւ կոմպի չի քվեարկել որն էլ ավելի կլեգիտիմացնի այն հարաբերությունները որի մասին որ խոսեցինք պետություն եւ ժողովուրդ հարաբերությունների մասին են խոսքը այո այո որ գիտեք ի՞նչ լեգիտիմությունը ընդհանապես բոլոր հարաբերություններում է շատ եյականը երկու կամայական քաղաքացու հարաբերություն լեգիտիմություն շատ եյական է ոչ թե ի՞նչ ի՞նչ է լեգիտիմ հարաբերություն Լեգիտիմ հարաբերությունը հետևյալն է. Ինչ եմ ակնկալում ես Ձեզանից և ինչ եք ակնկալում դուք ինձանից։ Ձեր ակնկալիքների ո՞ր մասն եմ ես պատրաստ բավարարել։ Դա մեր հարաբերությունների լեգիտիմ հիմքն հինք, է։ Եվ ինչ, ինչ ակնկալելու իրավունք ունեք դուք ինձից։ Ո՞տեւ դուք ամենից չէ որ կարող եք ինզնից ինզնից ակնկալել։ Լեգիտիմությունն ենա որ մեր հարաբերությունների մեջ ձևավորվում է ընդունելի մի շրջանակ, որտեղ մենք ազատ ենք իրար հետ շփվել։